Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 1920-ի Հայաստանի սահմաններու սահմանազատման և սահմանակցման հարցը, սահմանամերձ համայնքներուն մեջ երեխաներու գրթության խնդիրները, Զանգեզուրի միջանցքը ստեղծելու ծրագիրը կհագասե Իրանի կենսական շահերուն, Ռուսաստանն ու Թուրքիան որոշած են մանրամասներ չի հաղորդել C-400 համագարկերու համատեղ արդատրության վերաբերյալ, Թյուսբյուրգ Էսենի համալսարանի մեջ տեղի ունենա Դերսիմին նվիրված միջազգային համաժողով, Արցախի հուշարձաններու անհետացումը կնշանակե անդառնալի կորուստ մարդկության համար, Խաչատրյանի անվան 18-րդ միջազգային մրցույթը կանցկացվի թավ չուտակի մասնակցությամբ։ Ռեմդյան Հայաստանի նախագահ Արմենա Գաբրամյանի խոսքը 2021 թվականի սեպտեմբերի 15-ին անցկացված հետազոտության հիման վրա գցանգանայից է ծանոթացնել Հայաստանի սահմաններու, սահմանազատման և սահմանակցման իրավական իրողության հետ։ 1918 թվականի հունվարին Երզնգայի զինաթաթարեն ետք բոլշևիկյան Ռուսաստանը, որոշելով իր զորքերը դուրս բերել Արևմտյան Հայաստանի տարածքը, հրապարակեց Ռուսաստանի կողմէ բռնակրված Թուրքական Հայաստանի մասին դեկրետ, որը նախատեսած էր ինչպես ռուսական զորքերու դուրս բերում, նույնպես էլ Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշում մինչև անոնց անկախացումը։ Մուտրոսի զինաթաթարեն մինչև Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրը։ Հայաստանի անկախության հարցը գտնա միջազգային իրավունքի հարց, նույն ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը հանդիպած է UNICEF-ի հայաստանյան գրասենյակ ղեկավար Քրիստինե Վայկանցի հետ։ Արման Թաթոյանը բարձր կնահատած է երեխաներու իրավունքներու պաշտպանության ոլորտին UNICEF-ի հետ աշխուժ համագործակցությունը։ Հանդիպման ընթացքին քննարկած են սահմանամերձ և վերջին պատերազմի հետևանքով սահմանամերձ դարձած համայնքներուն մեջ երեխաներու իրավունքներու պաշտպանության վիճակը, հատկապես գրթության իրավունքի իրացման առնչվող խնդիրները։ Արման Թաթոյանը ներկայացուցած է երեխաներու իրավունքներու խախտումները, մասնավորապես գրթության իրավունքի խախտումը, աննշած է, որ որոշ հատվածներու մեջ ադրբեջանական զինված ծառայողները դեղակայված են դպրոցներու անմիջական հարևանությամբ, որը բացարձակ անընդունելի վիճակ է և կհագասե երեխաներու իրավունքներու պաշտպանության միջազգային պահանջներուն։ Հանդիպման ընթացքին կարևորած է երկու հաստատություններու միջև հետաքահամակորձակցությունը երեխաներու իրավունքներու պաշտպանության ոլորտին։ Իրանակեդ Ժաննա Վարդանյանը Սպուտնիկ Արմենիայի եթերին ընդրադարձած է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային լարվածության առիթով Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի հայտարարության։ Անոր գարձիկով, սահմանային վերջին սրացումներու առիթով Իրանը գշարունակե առաջ տանիլ իր թիրքորոշումը, որուն համաձայն վճռականորեն թեմ է դարաձաշրջանի երկրներու սահմաններու փոփոխության։ Իրանը բազմաթիվ անգամ հայտարարած է, որ իր համար կարմիր քիթ է դարաձաշրջանի երկրներու, մասնավորապես Հայաստանի սահմաններու անփոփոխելիությունը։ Այդ մասին Իրանը հայտարարեց վերջին ամիսներուն, երբ բավական լարվեցավ Իրան-ադրբեջանական հարաբերությունները, նշեց Իրանակեդը։ Վարդանյանի խոսքով, Զանգեզուրի միջանց կոչված ստեղծելու ծրագիրը կհագասե Իրանի կենսական շահերուն մի քանի առումով։ Հայաստանի հետ սահմանի վերացումը Թեհրանի համար իրական սպառնալիք է, որովհետև այդ պարակային Իրանի դարանցիկ նշանակությունը կնվազե և այդ երկիրը կգործընցնե Ադրբեջանի վրա ունեցած աստեցության լծակները, առավել ևս, որ ինքը գաբահովե գաբա Ադրբեջանի ու Նախիջևանի միջև։ Ռուսաստանն ու Թուրքիան պայմանավորված են որևէ հայտարարություն չի կատարել C-400 զենիթային հրթիռային համագարկերու կոմպոնենտների համատեղ արդատրության վերաբերյալ։ Այս մասին Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարած է Անկարայի մեջ հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ, անընդգծել է, որ դվյալ թեման երկու երկիրներու համար զգայուն է։ Ռուսաստանի և Թուրքիան 2017 թվականին համաձայնագիր կնքած են Մոսկվայի կողմէ Անկարային C-400 զենիթային հակահրթիռային համագարկեր մատակարարելու վերաբերյալ։ Այդպիսով Թուրքիան առաջինը դարձավ ՆԱԹՕ-ի անդամ երկիրներեն, ով Ռուսաստանեն քնեց այդ համագարկերը։ Անկարայի այս որոշումը բացասական արձագանք հարուցեց ինչպես Ամերիկա Միացյալ Նահանգներուն, նույնպես Հյուսիսատլանտյան դաշինքի մոտ։ 2020 թվականի դեկտեմբերին Ամերիկա Միացյալ Նահանգները բաջամիջոցներ գիրարեց Թուրքիայի թեմ։ Նոյեմբերի 18-ին 20-ը Դյուսբյուրգ Էսենի համալսարանի մեջ բազմաթիվ գազմանկերություններու հետ համակորձակցությամբ դեղի ունենա չջանցված ցեղասպանություն Դերսիմ 1937-1938 խորաքիրով քիտաժողով։ Քիտաժողովին կմասնակցին բազմաթիվ քիտնականներ և քրողներ։ Համալսարանի մեջ կայանալիք նիստերը կհերարցակվին YouTube-ով և Zoom-ով։
Սուրբաթորի Պաշտոնական Լրատվականը Վատիկան Նյուզը դպագրած է հոդված անդրադառնալով Հայաստանի արևելյան սահմանին ադրբեջանական կողմի նոյեմբերի 14-16-ի ընթացքին իրականացված ագրեսիվ գործողություններուն։ Հոդվածի արվեստի ու մշակույթի ժառանգություն բաժինին մեջ նշված է, որ նախորդ տարվա զինաթաթարեն ետք հազարավոր դեղահանվածներու աբակայի հանդեպ խորը մտահոգությանը զուգահեռ միջազգային հանրության կողմէ թրսեւորված էր դարաձաշրջանի հոգևոր մշակութային ժառանգության նկատմամբ մեծ ուշադրություն։ Ան այսօր կհամարվի կենտրոնական խնդիր։ Արցախի հոգևոր ու մշակութային ժառանգության պաշտպանության հստակ ուղերձները սկիզբարին թերևս մեկ տարի առաջ։ Մեր մտահոգությունները մեծապես ավելցան հոկտեմբերին Շուշիի Ղազանչեցոց դաջարի գրկնագիր ըմպագոցման ու հատկապես սրբաբղծման դեպքերու մասին ստացված բազմաթիվ զեկույցներու արդյունքին։ Իրականության խոսքը գուղվի Արցախի մոտ 4000 պատմական, գերոնական ու մշակութային հուշարձաններու մասին, որոնք այժմ Ադրբեջանի եսկողության ներքո են, ու անոնց մեջ յուրաքանչյուրը հզոր հոգևոր ու մշակութային ժառանգություն կհամարվի, անոնց անհետացումը կնշանակե անդառնալի կորուստ մարդկության համար, նշված է հոդվածին մեջ։ 2022 թվականին Խաչատրյանի անվան 18-րդ միջազգային մրցույթը կանցկացվի Թավջութակի մասնակիտությամբ։ Հայդերու ընդունման գործընթացը արդեն մեկնարկած է։ Հայդաթիմումներու ներկայացման վերջնաժամկետը 2022 թվականի մայիսի 10-ն է։ Մրցույթին կարող են մասնակցել 16-35 տարեկան Թավջութակահարներ։ Խաչատրյանական մրցույթի նպատակն է բացահայտել դաղանդաշատ երիտասարդներու աշխարհին հանրայնացնել Արամ Խաչատրյանի արվեստը։ Նշենք, որ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթը համաշխարհային երաժշտական աշխարհին մեծ ճանաչում ունի։ Այն միջազգային երաժշտական մրցույթներու համաշխարհային ֆեդերացիայի անդամ է։ Մրցույթի կազմակերպիչն է Արամ Խաչատրյան մրցույթ մշակութային հիմնադրամը։ Մրցույթի մանրամասներուն և թիմելու կարգին կարելի է ծանոթանալ հետևյալ հղումով։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։